Bu heykel şey. Sergio Nasr'ı yes karep. Gajın çarmıyor. Bari gündüz. Beş pilotnik fırın bir Sergio'yun kapırtacı tık. Ol parki fırın var. Bir an herosi tek etler. Eşim. Du heykel şey. Ansi tasel küsün emasın. Du heykel şey. Ժողովուրդ ջան, բարի քեզ, գիշեր եմ մաղթում բոլորիդ։ Ոնց որ որ շատ օրեր, այսօր էլ դաժ այսօրվա բուրնորից հետո, մենք մեր օրը ամփոփում ենք, կարելի ասել, սենց ախպեր էս այդտեն սաղը հասկացակ որտեղ ենք, մեր երեխի մոտ ենք, էլի իրանց հետ ենք, օրները սենց ամփոփում ենք, էլի հավաքում ենք, էլի տեղեկանում խոսում ենք, որվա ամփոփում ենք անում։ Ես հիմա ճիշտ ասած, դե բավականին համոգնած էի, համել, բայց նոր մի հատ տեսանյութ աչքովս ընկավ, որ առողջապահության նախարարությունը, ինչ որ ասել է, որ դա մեր երեխի պահվող մարմինները, չգիտեմ, ջերմա մեկուսի չեն, կամ եվ այլ եվ այլ, հիմա նախ ես չգիտեմ ճիշտ ասած այդ ֆոտոները որ դուց համացանցում հայտնվել, ժիրոք տեղյակ չեմ, բայց հիմա մի հատ հորդոր կանեմ առողջապահության նախարարությանը, որ առավոտ շուտ իրանք մի հատ հրապարակավ, այդ իրանց տված տեղեկությունը հերքեն։ Որտև նախ ասեմ ժողովուրդ ջան, որ բոլորին պարզունին, թե չէ տարբեր լրատվամիջոցներ, տարբեր բաներ են տարածում, տարբեր խոսքեր են տարածում եւ այլ նյութեր են տարածում, ասեմ ինչ ա եղել, այդ երեխի մարմինի տեղը շատ պատահական ա, մեր ծնողներից մեկի իմացել, շատ են, որ ասում ենք, որ ցերեկը որ որոշել էին, որ բոլոր մորգերում պետքա ցուցակներով մանգանք, հենց տարբեր տեղեր գնացել էին, տեղեկը մեծամորել էին գնացել, Մարտունին էլ են աշվել, Գորիսում էլ են աշվել, սաղ տեղերն են այել են, ու ինչ եղավ, մեր ծնողներից երկուսը, որ գնում են Աբովյանի մոր, գնդեն այելուց հետո, ոչ որ զգում են նախ ահավոր սարսափելի հոտեր գալի, շենքի կողքից ահավոր հոտեր գալի, դա մեկ, ու հարցնում այդ պահը, ոչ դե ասում են, որ պատվալում կա խալաձենիկ են սարկում, ուշադիլս, այդ խալաձենիկը այսօր նոր պոլս ճաշկայ է արված էր է, այսօր նոր ճաշկա պատկերացրի, չէ, այսինքն այդ իլը մի քանի օր էլ պտի չորնար, բանաներ, որ այդ ոտ է սարկեն, իսկ երեխեք եղել են, ուշադիլ լսեք ինչ եմ ասում, Պարոնայք և տիկնայք առողջապահության նախարարության ներկայացուցիչներ, ուշադիր լսեք, եթե դուք համարում եք դա նորմալ պայմաններ դի պահելու համար, ուրեմն պլյուս 26-ը, արա, շատ ներողություն եմ խնդրում, ես Սարայի համար չկարացի դիմանամ, ուրեմն լսեցիք, չէ ինչ ասեցի, պլյուս 26-ը, դա նորմալ ջերմաշճան չի մարմին պահելու համար, հասկացակ։ Պլյուս 26 հայրետը, այդ դիակներից սարսափելի հոտեր գալի, շատ ահավոր վիճակում են, ու մենք չենք խնդրել, որ իրանք տեղափոխեն, իրանք ստիպված և պարտադրված են փոխել, լսեցիք, ես եմ ասում, էլ մարդը, ով է տանում են չին ներկայերը, ոչ թե ինչ-որ մեկի ասելով ա հիմնվում, ասում եմ լրիվ, մաքուր, ճշմարտությունը, իսկ եթե դուք վաղը հրապարակավ չհերքեք ես ձեր տարածած սուտը, ես ձեզ խոստանում եմ, վաղը նենց վիդյոներ կցեմ համացանց, հենց ես դեպքի հետ կապված, որ դուք արդեն շշկրեք, մենք ձեզ չենք խնդրել, որ դուք երեխեքին տեղափոխեք, հակառակը մենք ասել ենք, ինչի եք այս պայմաններում անում, ասում ա տեղ չունենք, ու տեղ չունեիք չընդունեիք,
բայց իրանց խոսքը ընդավե որ մի երկու օրվա մեջ կհարց լուծեն։ Այդ ինչ մասին խոսք արալի, եթե ներսի ջերմաշան եղել է պլյուս 26, դա ջերմաչափում ա կատարվել, հենց հենց չեմ ասում։ Այդ էլ է ժողովուրդ ջան, իմացեք ճշմարտություն, էիք ասում տարածեն։ Այնքան սուտ են տարած արդեն, արդեն չգիտես ճիշտը որն ա, սուտը որն ա։ Հիմա էդի էդ մեկը, ես այսօր ծնողներին մի քանիսին ասեցի, որ դաս որ առավոտը ժամը 9-ն անցկես, կարանա գան լույսի ճրակի գրասենյակ, հավաքվենք, հասկանանք մեր հետագա քայլերը, ու հետագա քայլերը անպայման պետք է լինի, առաջվա պես պետք չենք անում մի հատ ակցիա, ու շատ դրանով սահմանափակվենք, ասենք մի առժամանակ, ճիշտ է, այսօր մեզ մի հատ վատ լուր հայտնել են, որը որ մենք արդեն պատկերացնում ենք, որ հեսա կլինի, ու եղավ մեր ընկերներից մեկի երեխու հարցում.